Այսօր մեր ժողովրդի համար ամոթալի ու խայտառակ օրերից մեկն է։ Այսօր վարչապետի պաշտոնը դեռևս զբաղեցնող Փաշինյանը չափազանց լկտի, ես կասեի անհավասարակշիռ վերաբերմունք է ցուցաբերել մեր երկրի քաղաքացիների նկատմամբ։ Մարդը, ով ժամանակին ասում էր, թե մեր երկրում կա 3 միլիոն վարչապետ, կորցրել է ինքնատիրապետումը և իրականության զգացումը։ Այսօր իր քարոզարշավի ժամանակ ժողովրդին իր նախընտրական ծրագրերը ներկայացնելու փոխարեն Փաշինյանը ձեռքերին ազատություն է տվել և հարձակվել անհետ կորած մեր հերոսի քրոջ վրա, և շրջապատված լինելով թիկնապաներով Փաշինյանը հարձակվել և վիրավորել է երիտասարդ տղամարդու։ Եվ այսպես շարունակ։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ մի բան ասել. անգամ 20 օր Փաշինյանի երկրի ղեկավար մնալը վտանգավոր է մեր երկրի համար։ Մեր բոլոր հակառակորդները տեսնում են, թե ինչ հոգեբանական անհավասարակշիռ վիճակում է գտնվում մեր երկրի ժամանակավոր ղեկավարը։ Նրա յուրաքանչյուր օրը վարչապետի պաշտոնում թուլացնում է մեր երկիրը։ Փաշինյանը խայտառակում է ոչ միայն մեր պետությունը, այլև հայ ժողովրդի, հայ տղամարդու կերպարը։ Մենք դա թույլ չենք տալու։ Հունիսի 7-ին մեր ժողովուրդը վերջ կտա ազգային խայտառակությանը։